Արդեն 20-րդ անգամ Երևանում սկսվում է հայկական ծիրանի անունը կրող կինոտոնը։ Հոբելյանական կինոփառատոնի տոնական անցուդարձի մեջ դժվար է պատկերացնել, որ անկախ Հայաստանի ամենախոշորամասշտաբ միջազգայնորեն ճանաչելի և ներկայանալի մշակութային նախագիծը ստեղծվել է 20 տարի առաջ Կարլովի Վարի կինոփառատոնում ծնված մի մեծ ու խենթ երազանքից, որը փառատոնի հիմնադիրներ Հարություն Խաչատրյանը, Միքայել Ստամբուլցյանն ու Սուսաննա Հարությունյանը երկու տասնամյակ շարունակ հակադրել են բոլոր խոչընդոտներին ու դժվարություններին։ Հիմա, երբ Ոսկե ծիրանը հատել է 20-րդ հոբելյանականի սահմանագիծը, փառատոնի հիմնադիր նախագահը փաստում է, շարունակելու են ազգային կինոն և մշակույթը տարածելու ու զարգացնելու իրենց առաքելությունը։ Պետք է շարունակվի 21, 25, 30, 21-ը, 25-ը, 27-ը, 30-ը, ամեն անգամ փոխելուց մենք նոր բան կընդունենք փառատոնի մեջ։ Փառատոնն անցկացվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ, իսկ Երևանի քաղաքապետարանը Ոսկե ծիրանի գլխավոր հովանավորն է։ Երևանյան կինոտոնի առիթով շնորհավորանքներում համերաշխորեն ազգային կինոյի երկու կարևոր հոբելյաններն են նշում նախարար Ժաննա Անդրեասյանն ու փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ոսկե ծիրանը դարձել է միջազգային կինոտոն տարածաշրջանի համար, դուրս գալով Հայաստանի սահմաններից, եւ մենք ամեն տարի հնարավորություն ունենք առնչվելու միջազգային հեղինակավոր կինոփառատոններում ցուցադրված լավագույն ֆիլմերի։ Ես շնորհավորում եմ բոլորիս Ոսկե ծիրանի 20-րդ հանրադարձի արդիվ, շնորհավորում եմ կազմակերպիչներին։ Երևանը այս օրերին դառնում է կինոյի ամենավառ կետերից մեկը, եւ բոլորին մաղթում եմ այս երևանյան շոկ օրերին, վայելել կինոն, վայելել քաղաքը։ Ոսկե ծիրանի ձևավորած բարի ավանդույթի համաձայն փառատոնի պատվո հյուրերը բացման հանդիսության ընթացքում համաշխարհային կինոյում ունեցած ավանդի համար արժանանում են բարձրագույն պարգևին Փարաջանովյան թալերին, և այս տարի Փարաջանովի անունը կրող մրցանակի դափնեկիրներն են ճապոնական կինոյի մեծ վարպետ Տակեշիկի տանոն և Կաննի ոսկե արմավենու կրկնակի դափնեկիրներ Դարդեն եղբայրները։ Շատ ուրախ եմ, որ այստեղ ենք, մեզ բազմիցս հրավիրել են, ցավոք չենք կարողացել գալ, այս անգամ վերջապես ստացվեց, և շատ հպարտ ենք, որ արժանացել ենք Փարաջանովի անունը կրող մրցանակին։ Մեր ներկայությունը այստեղ շատ կարևոր է, Հայաստանը մեծ արվեստագետների երկիր է, և չնայած չափազանց մեծ դժվարություններին հաղթահարել է դրանք և աշխարհին տվել շատ մեծ արվեստագետների անուններ։ Եվ ևս մեկ անակնկալ ադրբեջանական շրջափակման մեջ գտնվող մեր հայրենակիցներին Ոսկե ծիրանից փառատոնի բացման ֆիլմը Ջեսիկա Վուդվորդի Լուկան ռեժիսորի համաձայնությամբ Երևանի հետ միաժամանակ ցուցադրվում է նաև Ստեփանակերտում։ There's a parallel screening in the Beyond the Blockade. Այո, զուգահեռ ցուցադրություն ունենք նաև շրջափակման տարածքում, և մեր համարտադրող Անժելա Ֆրանգյանն էլ այնտեղ է։ Սա նաև հայկական ֆիլմ է, և մեզ համար չափազանց կարևոր է, որ այս ֆիլմը հատի բոլոր սահմաններն ու պատնեշները, և ցուցադրվի այնտեղ նույն օրը և նույն ժամին։ Հետ նայելով գալիքին կարգախոսով, Ոսկե ծիրանը կամրջում է փառատոնի անցյալն ու ապագան, խոստանալով, որ կինոտոնը հարատև կլինի։ Նունե Ալեքսանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։